Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ Խոհանոց կետեմի եթերում այսօր որոշել եմ պատրաստել հոնի ջիր։ Բաղադրիչները շատ քիչ են, պատրաստման եղանակը ինչպես միշտ մեր ալիքում է լինում, շատ հեշտ է, գրեթե աշխատատար չէ, որովհետեւ հոնը ընդամենը պետք է լվանալ եւ ժամանակատարել, չէ՞։ Ընթացքում կտեսնեք, որ շատ հեշտ է պատրաստվում եւ ինչ վերաբերվում է հոնին։ Հա, բաղադրիչները շատ քիչ են։ Օգտագործում եմ 2 կիլոգրամ հոն, 1.5 կիլոգրամ շաքարավազ եւ 500 մլլիտր սովորական ծորակի սառը ջուր։ Եվ երկու բառով ասեմ, թե ինչ հոն ենք ընտրում ջիր պատրաստելու համար։ Վերցնում ենք այնպիսի պտուղներ, որոնք շատ հասած չեն եւ շատ փափուկ չեն։ Հակառակը, եթե պտուղները, հոնը մի քիչ խակ է, դա այս բաղադրատոմսի համար ավելի լավ է։ Եվ եւս մի կարևոր բան, որ կորիզը չենք մաքրում, հոնի ջիրը պատրաստվում է կորիզով, որովհետեւ առանց այդ է փոքր է հոնը, հիմա պատկերացրեք, եթե կորիզը հանենք, ինչ կմնա, պատրաստվում ենք կորիզով։ Այսքանը։ Հիմա պետք է պատրաստենք օշարակ, օշարակը պատրաստում ենք շաքարավազով եւ ջրով։ Եվ եթե պատրաստում ենք սովորաբար պատրաստում ենք ջիր, եթե միրգը շատ քաղցր է, որպեսզի շատ չշաքարակալի, ավելացնում ենք կամ կիտրոնի հյութ կամ լիմոնի աղ։ Ինչ վերաբերվում է հոնին, հոնը առանց այդ էլ շատ թթուի է, թթվաշություն ունի եւ այդ թթվաշությունը թույլ չի տա, որ հետո հետագայում հոնը շաքարակալի։ Այսքանը սկզբի համար, հիմա պետք է տեղափոխվեմ գազօջախի մոտ եւ պատրաստեմ օշարակը, բայց մինչ օշարակի պատրաստմանը անցնելը, հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, որպեսզի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, պետք է սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը, թողեք ձեր մեկնաբանությունները, ինչպես նաեւ կարող եք հետևել մեզ Instagram-ում եւ մեր Facebook-յան էջում։ Դուք բաժանորդագրվեք, ես տեղափոխվեմ գազօջախի մոտ եւ շարունակ եմ պատրաստել հոնի ջիրը։ Թասի մեջ, իդեպ ասեմ, մեկ անգամ ես ասել եմ ջիր պատրաստելիս, բայց կրկնեմ, որ երբ որ պատրաստում ենք ջիր, թասը պետք է լայն լինի, մակերեսը բավականին մեծ լինի, որպեսզի հոնը կամ ինչ որ պատրաստում եք, հա, մրգերը իրար վրա չլինեն։ Թասի մեջ լցրեցի շաքարավազը, ավելացրեցի ջուրը։ Հիմա պետք է սպասեմ այնքան, որ այս զանգվածը եռա եւ շաքարավազը ամբողջովին լուծված լինի։ Օշարակը արդեն պատրաստ է, շաքարավազը լուծվել է։ Եռացող օշարակի մեջ լցնում եմ հոնը։ Խառնում եմ, մի քիչ ցածրացնում եմ կրակը։ Եվ թողնում եմ, որ հոնը եփվի, ճիշտ ասած ոչ թե եփվի, հենց որ հոնը ավելացնելուց հետո օշարակը սկսեց եռալ, եռացնում ենք 3 րոպե։ Հոնը արդեն եփվեց 3 րոպե, հիմա անջատում եմ կրակը։ Ես պետք է փակեմ, վերցնում ենք կամ մեծ ափսե, ես օրինակ վերցրել եմ սովորական կացայի կափարի ճուղակես բռնակը հանել եմ, որ չխանգարի։ Ահա, այսպես փակում եմ։ Եվ վրան ծանրություն եմ դնում, որ հոնը սուզված լինի օշարակի մեջ։ Սովորաբար, եթե ես պատրաստում եմ ջիր, եթե միրգը մեծ է, օրինակ խնձորի ջիր, տանձի ջիր, ծիրանի ջիր, ես 2-3 անգամ եմ եռացնում։ Բայց եթե միրգը կամ հատապտուղները փոքր են եւ այդքան էլ մսոտ չեն, այսպես ասեմ, 1 անգամը բավական է, այդպես մենք պատրաստել ենք ելակի ջիրն ենք այդպես պատրաստել, կերասի ջիրն ենք պատրաստել եւ հոնի ջիրը։ 1 անգամ եռացնելը բավական է։ Հիմա պետք է թողնեմ, որպեսի հոնը այս օշարակի մեջ սառի, որից հետո հանելու եմ, շարեմ սկուտերի վրա եւ չորացնեմ։ Այդքանը։ Հոնը արդեն օշարակի մեջ լավ սառել է եւ հիմա հանում եմ այսպես։ Լավ քամում եմ եւ լցնում եմ ջեռոցի, տապակի մեջ եմ լցնում, մեծ սկուտեղ է մեզ հարկավոր, որ այս հատիկները այսպես լցնենք։ Մի քիչ տարածում ենք։
Եվ ինչպես ենք չիրը պատրաստում, ինչպես ենք չորացնում. Մեզ հարկավոր է չոր, լուսավոր և շոգ տեղ, որպիսի չիրը լավ չորանա, կարծում եմ 3 օրից պատրաստ կլինի. Ես սովորաբար բակում եմ չորացնում, ինք այդպիսի տեղ ունենք, որը և չոր է, և լուսավոր է, բայց ուղիղ արևի շողեր չեն ընկնում չրի վրա. Վերջ, դեռ այսքանը. Ես կսպասեմ մի քանի օր և ընթացքում 1 կամ 2 անգամ հարկավոր է շրջել. Կսպասեմ մի քանի օր, իհարկե դուք ընդամենը մի քանի վայրկյանից կտեսնեք արդեն պատրաստի չիրը. Եվ ինչ վերաբերվում է նրան, ինչպես եմ ես օգտագործում չրերի օշարակը, ես կամ սա շատ կարող եք ջրով բացել և հիանալի հյութ է, կարող եք որպես հյութ խմել և ժելե ենք պատրաստում, մենք մեր ալիքում ունենք, թե ինչպես պատրաստել ելակի ժելե, որովհետև պատրաստել է ելակի չիր, բայց հոնի օշարակով էլ է շատ համեղ լինում, այնպես որ հղումը մենք ձեզ կներկայացնենք մեկնաբանություններում, իսկ դուք նայեք և նույնը պատրաստեք ուղակի հոնի օշարակով։ Եվ այսպես հոնի չիրը արդեն պատրաստ է և հատկապես ինձ դուր է գալիս այն, որ գույնը չի փոխել հոնը և փայլին ուշադրություն դարձրեք և շնորհիվ նրան, որ քիչ ջերմային մշակման ենթարկեցինք, ամեն դեպքում վիտամինների մեծ մասը պահպանել է։ Ես իմ գործը այսօր կատարեցի, առաջարկեցի ձեզ այս հրաշալի բաղադրատոմսը, ձեզ մնում է միայն պատրաստել և ձմրանը վայելել տարբեր տեսակի ճաշատեսակների մեջ, իդեպ ասեմ, որ ձմրանը հրաշալի կոմպոտ կարող եք եփել, հոնի չրով շատ համեղ է ստացվում և վերջում ուզում եմ մեկ անգամ ևս ասել, որ մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, որպիսի մեր բոլոր բաղադրատոմսերը ձեզ հասանելի լինեն, անպայման սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը և թողեք ձեր կոմենտները։ Ձեզ հետ ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից շատ համեղ բան ենք պատրաստելու։ Մնացեք մեզ հետ։